Մենք նախոր դասախոսության ժամանակ այլ շատ ուշադրությունը դարձրեցինք այսպես կոչված երկրաչափական մոտեցումներին, օպտիկական երևույթները նկարագրելիս կամ այլ կերպ ասած ճառագայթային օպտիկային, երկրաչափական օպտիկային։ Մյուս քայլը դա ալիքային օպտիկան էր։ Շատ հետաքրքիր մի հանգամանք ես կուզենայի նշել, որ օրինակ արևմտյան գիտական գրականության մեջ նույնիսկ չեն ասում ալիքային օպտիկա, այլ ասում են ֆիզիկական օպտիկա։ Ինչ որ առումով փորձելով նշել այն հանգամանքը, որ երկրաչափական օպտիկան դա ավելի շուտ մաթեմատիկական տեսություն է, որը հենված է մի քանի փորձարարական փաստի վրա, օրինակ Բեկման օրենքը, անդրադարձման օրենքը եւ հայլային արտապատկերման օրենքները։ Այդ դեպքում կարելի է զուտ մաթեմատիկական երկրաչափական տատողություններից բավականին մեծ քանակի կարող ինֆորմացիա ստանալ։ Ալիքային օպտիկան շատ ավելի նուրբ եւ բարդ երևույթներ է ուսումնասիրում եւ խոսքը մասնավորապես գնում է երեք կարևորագույն օպտիկական երևույթների մասին՝ դա լույսի բևեռացումն է, լույսի դիֆրակցիան եւ լույսի ինտերֆերենցիան։ Ինչ որ առումով կարելի է ցույց տալ, որ դիֆրակցիան եւ ինտերֆերենցիան ի վերջո միևնույն երևույթների տարբեր արտացոլումներն են եւ պայմանավորված են այս կամ այն կերպ ալիքների վերադրման սկզբունքով եւ այն հանգամանքով, որ ալիքները երբ հանդիպում են որոշակի արգելքների, ի վիճակ են այդ արգելքները շրջանցել եւ տարածվել արգելքների հետեւը։ Դրա հետ օրինակ մենք առանջություն ենք ունենում, երբ նավը շարժվում է և ջրի մակերեսի վրա սկսում է տարածվել ալիք, եթե կա քար, ոչ մեծ չափսերի ինչ-որս, ապա կարելի է հեշտությամբ նկատել, որ քարի անմիջապես հետևը մարմինները սկսում են նույնպես տատանվել, եթե նրա գտնում են ջրի մակերեսի վրա, և դա էլ հենց այդ ալիքների շրջանցման սկզբունքն է ցույց տալի, ինչը չափազանց կարևոր է, և էապես տարբերվում է մասնիկների տարածման եղանակի հետ։ Մենք չենք տեսնում մի մասնիկ, որը որ դասականորեն է նկարագրվում եւ նա ի վիճակի է շրջանցել այդ արգելքը։ Եթե նա հանդիպում է արգելքի եւ էներգիան չի բավարարում, որ նա հաղթահարի այդ արգելքը, նա պարզապես անդառնում է այդ արգելքից։ Բան այն է, որ այդ երևույթները պետք էր նկարագրել արդեն ելնելով ալիքային եւ հավասարումներից եւ ինչը ամենակարևորը հատկություններից։ Նման աշխատանքների հիմքը դրել էին, միգուցե նաև կարող է դա պարադոքսալ թվալ, բայց նույնիսկ Նյուտոնան ժամանակաշրջանից եւ լույսի ալիքային տեսության շատ լուրջ կողմնակից է հանդիսացել Ռոբերտ Հուկը, ով, ինչպես ես նախորդ դասախոսության ժամանակ նշեցի, կատեգորիկ չէր ընդունում Նյուտոնյան մոտեցումը, որը հենված էր մի կողմից ճառագայթային օպտիկայի, երկրաչափական օպտիկայի հենքի վրա, մյուս կողմից Նյուտոնը առաջ էր քաշել այսպես կոչված կորպուսկուլար տեսությունը, ինչը որ վերաբերվում էր այսպես կոչված լուսավոր մասնիկների հոսքի տեսությանը։ Բևեռացման մասին մենք մի փոքր զրուցեցինք, երբ խոսում էինք վիկինգների կողմից արեգակի հայտնաբերման սկզբունքներին, եթե հիշում եք, իսլանդական շպատի միջոցով նրանք կարողանում էին որոշել, եւ նույնիսկ այն դեպքում, երբ արեգակը չէր երևում եւ անպամած էր, նրանք օգտագործելով զուտ ինտուիտիվ բևեռացման երևույթը կարողանում էին միարժեք որոշել ուր է այդ արեգակը եւ հետեւաբար կարողանում էին ճիշտ որոշել հյուսիսը, հարավը եւ համապատասխանաբար կողմնորոշում էին միարժեք, թե որ ուղղությամբ պետք է նավը շարժվի։ Մաթեմատիկական բացատրությունը այդ երևույթների պահանջում է որոշակի հմտություններ եւ այդքան էլ պարզ չի։ Սակայն պետք է նշեմ, որ այդ տեսությունը փայլուն կերպով կարողացավ բացատրի մի շարք շատ հետաքրքիր փորձարարական տվյալներ, եւ դրանցից մեկը հայտնաբերել էր մասնավորապես Նյուտոնը։ Դա այսպես կոչված նյուտոնյան օղակներն են, օպտիկական երևույթ, երբ օրինակ դուք դնում եք խոշորացույցը կամ ոսմիակը սեղանի վրա, ապա դուք կարող եք նկատել, որ անմիջապես հիմքի շուրջ, որը որ դիպչում է սեղանին, որոշակի պայմաններում երևում են ծիածանի գույները, եւ դա հնարավոր չի բացատրել օպտիկական երևույթների միջոցով գծային օպտիկայի շրջանակներում, այդտեղ պետք է լինեն ալիքային դատողություններ, ալիքային օպտիկայի դատողությունները, կամ այլ կերպ ասած, պետք է բացատրել այդ ինտերֆերենցիայի երևույթի հիման վրա, թե ինչ է տեղի ունենում, երբ այդ օղակները դիտարկվում են։ Առաջի հայացքից ալիքային օպտիկան շատ մեծ քանակի ինֆորմացիա է տալի եւ ստեղծում է այնպիսի տպավորություն, որ օպտիկական երևույթները արդեն կարելի է այդ ընդհանուր տեսության միջոցով նկարագրել, բացատրել, եւ դա ամենաանթանուր տեսությունն է։ Սակայն իրավիճակը այդքան էլ պարզ չէր։ 1887 թվականին
Germanացի ֆիզիկոս Heinrich Hertz-ը իր լաբորատորիայում նկատում է միջափազանց հետաքրքիր փաստ. Ուտրամանուշակագույն ճառագայթման արդյունքում մետաղյա թիթեղը, որը որ գտնվում էր այդ լաբորատորիայում, սկսում է լիցքավորվել, ընդ որում դրական լիցք է ձեռք բերում։ Հասկանալի է, որ դա պայմանավորված է հետևյալ հանգամանքով. Եթե մինչ ճառագայթումը այդ թիթեղը լիցքավորված չէր, լիցքը հավասար էր 0-ի, ապա այդ ճառագայթման հետևանքով ինչ-ինչ պատճառով բացական լիցքը թողնում է մակերեսը, հեռանում, և արդյունքում մնում է դրական լիցքը, և հետևաբար դրանով էլ կարելի է բացատրել այդ թիթեղի դրական լիցք ստանալու փաստը։ Թվում է, որ այդ երևույթը հանգիստ կարելի է բացատրել այսպես կոչված դասական էլեկտրոդինամիկայի շրջանակներում կամ այլ կերպ ասած ալիքային օպտիկայի մոտավորությամբ։ Իրոք, եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ Maxwell-ի տեսությունը ցույց է տալի, որ էլեկտրամագնիսական ալիքը ունի երկու կարևորագույն բաղադրիչ, էլեկտրական դաշտի և մագնիսական դաշտի, իսկ երրորդ բաղադրիչը ցույց է տալի տարածման ուղղությունը, այլ կերպ ասած լույսի արագության ուղղությունը բնութագրում, ապա կարելի է ստեղից միանգամից հասկանալ, որ լիցքավորված մասնիկների վրա ազդում է էլեկտրական դաշտը, առաջանում է ուժ, ամենայն հավանականությամբ այդ ուժը ստիպում է, որ բացական լիցքավորված մասնիկները, որոնք հետո պարզվեց էլեկտրոններ են, պարզապես արտանետվեն դեպի դուրս մակերևույթից, և հետևաբար մնում են այնտեղ դրական լիցքավորվածները, և ոնց որ թե այդտեղ որևիցե պրոբլեմ չկա հասկանալու համար, թե ինչ է տեղի ունենում։ Ֆորմալ տեսանկյունից դա իրոք ճիշտ էր։ Դուք ունեք ճառագայթում, ճառագայթումը ինչ որ պատճառով ստիպում է, որ դուրս շպրտվեն այդ էլեկտրոնները, և ինչ որ առումով կարելի է հասկանալ, որ ուժ կա, որը որ ազդում է այդ էլեկտրոնների վրա, և այդ էլեկտրոններին ստիպում է, որ նրանք արտանետվեն դեպի դուրս։ Սակայն իրականությունը պարզվեց լրիվ այլ է։ Մեխանիզմը, որը որ նկարագրում էր այդ արտանետումը, էլեկտրական դաշտի կողմից ազդող լարվածության ձևավորված ուժի տեսության շրջանակներում, եթե մենք դիտարկում ենք ինչպես դասական մոտեցում, չէր աշխատում։ Առաջանում էր անմիջապես մեծ պրոբլեմ փորձի և տեսական հաշվարկների միջև։ Առաջի և կարևորագույն հանգամանքը կայանում էր նրանում, որ եթե հաշվում էին ժամանակը, որի ընթացքում պետք է սկսվեր այդ ֆոտոէֆեկտը, այդ երևույթը անվանեցին լույսի ազդեցության տակ լիցքերի արտանետում մետաղյա մակերևույթից ֆոտոէֆեկտ, այդպիսի անվանում ստացավ, հայերեն դա մեկ-մեկ նաև լուսա էֆեկտ են կամ լուսա երևույթ են անվանում, չէր ստացվում փորձարական տվյալների և տեսական հաշվարկների միջև համընկում, որովհետև տեսական հաշվարկները ցույց էին տալի, որ դասական մոտավորությամբ, երբ ալիքը ստիպում է տատանվել այնուհետև պոկվել և արտանետվել մակերևույթից մետաղի, մոտարապես 4 կարգ ավելի շատ ժամանակ էր պահանջում, քան ֆիքսում էր փորձը։ Այսինքն անմիջապես փորձը արձանագրում էր, որ հոսանքը այսպես կոչված առանց իներցիայի անմիջապես սկսում էր առաջանալ։ Ոչ մի կերպ չէին հասկանում, որն է պատճառը։ Երկրորդը դա այն էր, որ ոչ մի կերպ չէին կարողանում հասկանալ ևս երկու շատ կարևոր հանգամանք։ Ոչ մի կերպ չէր հասկացվում պատճառը, թե ինչի, ինչ որ հաճախությունից սկսած է սկսում արտանետումը այդ էլեկտրոնների, չէին հասկանում, որն է պատճառը։ Իմիջալոց այդ փորձերը փայլուն կերպով Լենարդը, գերմանացի ֆիզիկոս, անցկացրեց, ինչի համար նա հետագայում ստացավ Նոբելյան մրցանակ, և հենց Լենարդն էր, որ հայտնաբերեց այն հանգամանքը, որ լուսա էֆեկտը սկսում է որոշակի հաճախությունից։ Եթե դուք սկսում եք փոխել այդ հաճախությունը դեպի ավելի մեծ արժեքներ, նա ուժեղանում էր, եթե փոքրացնում եք այդ շեմային արժեքից, ֆոտոէֆեկտը դադարում էր։ Այլ հասկանալի չէր, որն է պատճառը, ինտենսիվությունը մեծացնում էին, բայց լուսա էֆեկտ չկար։ Եվ վերջապես խոսքը վերաբերվում էր մի անհասկանալի կապի, կինետիկ էներգիան, որը ձեռք էր բերում էլեկտրոնը, երբ նա դուրս էր շպրտվում մետաղի մակերևույթից, ուղի համեմատական էր ընկնող լույսի հաճախությանը։ Այդ կապն էլ հասկանալի չէր, որտեղից էր գալի ուղի համեմատականությունը։ Կար ևս մեկ չափազանց կարևոր մի փորձնական արդյունք, որը նույնպես էապես հակասում էր դասական էլեկտրոդինամիկայի մոտեցմանը օպտիկական երևույթների նկարագրության համար։ Նու այստեղ կարելի է մի քիչ ավելի լայն տիրույթի ասել, ոչ թե միայն խոսքը վերաբերում է օպտիկական երևույթների, այլ ինչ որ առումով
germain երևույթների եւ օպտիկական երևույթների ինչ որ մի սինթեզ էր այդ խնդիրը եւ խնդրի էությունը հետեւյալն էր եթե դուք ունեք մարմին որը որ գտնվում է ինչ որ մի սենյակում եւ այդ մարմինը դուք տակացնում եք ինչ որ ժամանակ հետո կարելի է նկատել որ այդ մարմինը դադարում է փոխել իր ջերմաստիճանը ինչպես կարելի է դա անել կողքը պարզապես դուք դնում եք ջերմաչափ Եվ տեսնում եք, որ ի սկզբանե այդ ջերմաստիճանը բարձրանում է, օրինակ դա կարող է փեչ լինել սենյակում, բայց ինչ որ ժամանակահատված հետո դուք կարող եք նկատել, որ ջերմաստիճանը արդեն չի փոխվում, այլևս չի փոխվում։ Սրանից կարելի է միայն մի եզրակացություն անել, որ այդ ջերմային ճառագայթումը իրականացնող մարմինը գալիս է ջերմային հասարակշռության շրջակա միջավայրի հետ։ Այդպիսի ճառագայթումը անվանում են բացարձակ սև ճառագայթում, և այդ խնդիրը պետք է ստանար իր տեսական հիմնավորումը։ Որն էր կարևորագույն արդյունքը փորձարական, որ կար, որ ի սկզբանե, երբ դուք մեծացնում եք հաճախությունը, դուք տեսնում եք, որ ճառագայթվող էներգիան մեծանում է, սակայն հաճախության աճի հետ մեկտեղ դուք տեսնում եք, որ գալիս է մի պահ, երբ դուք հասնում եք առավելագույն արժեքին, և այնուհետև, երբ հաճախությունը մեծանում է, շատ կտրուկ ճառագայթվող էներգիան ընկնում է, և դուք ստանում եք որոշակի վերջավոր էներգիայով ոշտված ճառագայթման էներգիա, հասկանալի է, և արդյունքում միանգամից պարզ էր դառնում, թե ինչպես են մարմինները ճառագայթում, խոսքը վերաբերում է փորձարական արդյունքներին։ Տեսական արդյունքները բավականաչափ լուրջ հակասության մեջ էին մտնում փորձի արդյունքների հետ։ Դա տեսություններ, որը ստեղծել էր Ռելեյը եւ այնուհետեւ այդ հետազոտություններին միացել էր նաեւ ամերիկացի ֆիզիկոս Ջինսը եւ կոչվում էր Ռելեյ Ջինսի տեսություն եւ այդ տեսությունը ցույց էր տալի որ եթե մենք մոտենանք դասական էլեկտրոդինամիկայի ճառագայթման տեսության շրջանակներում այդ երևույթի բացատրությանը մենք կարող ենք հեշտությամբ նկատել որ Ինչքան մեծացնենք հաճախությունը, ճառագայթվող էներգիան այդքան գնալով մեծանալու է, եւ արդյունքում ստացվում է այսպես կոչված ուլտրամանուշակագույն աղետը զուտ տեսության շրջանակներում։ Հիմնական մասը ճառագայթման պետք է գնար դեպի բարձր հաճախային տիրույթ, եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ տեսանելի լույսի տիրույթում ամենաբարձր հաճախությունը դա մանուշակագույնն է, դրա համար էլ նա որոշեցին անվանել պարզապես գիտական հանրության մեջ ուլտրամանուշակագույն աղետ։ Պետք է ճառագայթվեր, ճառագայթվեր, ճառագայթվեր եւ ամբողջ տիեզերքը պետք է շատ ուժեղ էներգիա կորցնելու արդյունքում պարզապես սառչեր եւ ենթարկվեր կոլապսի, ոչինչ անար։ Սակայն առօրյա փորձը ցույց է տալի, որ նման բան չկա։ Մաքս Պլանկը այդ խնդրին անդրադառնում է եւ ինչն էր շատ հետաքրքիր, ստեղ ես կուզենայի սա հատուկ նշել, որ երիտասարդ տարիքում երբ Մաքս Պլանկը իր ուսուցչի մոտ, պրոֆեսոր Ժոլեի մոտ է գնում եւ ասում է, որ ուզում է զբաղվել տեսական ֆիզիկայով, հարգարժան պրոֆեսորը երիտասարդին ասում է, ինչի է զբաղվում նման անհեռանկարային գործնեությամբ։ Ֆիզիկան, ինչպես հիմնար գիտություն, արդեն ավարտված է, էլեկտրոդինամիկան ստեղծված է, վիճակագրական ֆիզիկան եւ ջերմադինամիկան նույնպես ձևավորված են, մեխանիկան արդեն վաղուց ավարտված է, եւ կա մի քանի հարցական արդյունքներ, որոնք որ շուտով կստանան իրենց պատասխանները, ֆիզիկան ինչպես հիմնար գիտություն կդադարի գոյություն ունենալ, կդառնա զուտ կիրառական եւ հետեւաբար այնտեղ ինչ որ հայտնագործությունների տեղ առանձնապես մի էլ փնտրեք, մի զբաղվեք նման անհեռանկարային գործերով։ Բարեբախտաբար Պլանկը չի լսում իր ուսուցչին եւ դառնում է քվանտային ֆիզիկայի հիմնադիրը։ Մաքս Պլանկը այս խնդրին մոտենում է մի գերմանական ընկերության առաջարկով։ Նրանք շիկացման լամպեր էին ստեղծել եւ իրենց հարց էր հետաքրքրում թե ինչպիսի պարամետրերի դեպքում այդ լարերի երկարության, ինչ նյութ, ինչ հաստություն ճառագայթումը կլինի առավել արդյունավետ եւ հետեւաբար առավել եկամուտաբերը։ Խնդիրը շատ կոնկրետ էր, դա ինչ որ առումով կարելի ասել կոմերցիոն խնդիր էր։ Եվ Պլանկը բնականաբար հասկանում էր, որ նա անդրադառնում է Սև մարմնի ճառագայթման խնդրին, որովհետև այդ նույն շիկացման լարը որոշ ժամանակ հետո գալու է ջերմային հավասարակշռության մեջ շրջակա միջավայրի հետ։ Եվ Մաքս Պլանկը ստեղծում է տեսություն, համաձայն որի ենթադրություն է կատարում, որ այդ ճառագայթումը էներգիայի, որը որ ուսումնասիրում էր ինչպես անընդհատ ճառագայթում, պետք է դիտարկել ինչպես ընդհատ,
առանձին փուլերով նա վերադառնում է Նյուտոնի գաղափարին, կորպուսկուլների գաղափարին։ 1900 թվականի դեկտեմբերի 14-ին Բեռլինի ֆիզիկական ընկերության նիստի ժամանակ Մաքս Պլանկը իր գաղափարն է առաջ քաշում, ներկայացնում է սեմինարի ժամանակ իր կոլեգաներին եւ ցույց է տալիս, որ ճառագայթման կվանտը ներմուծելով հնարավոր է լինում սև մարմնի ճառագայթման խնդիրը լիարժեք լուծել, ստանալ բոլոր այն օրինաչափությունները, որոնք հաստատված էին փորձերի միջոցով, եւ ամենակարևորը ստանալ ճիշտ կորը, որը նկարագրում էր արդյունահարար ճառագայթման էներգիան կախված հաճախությունից։ Ընդ որում, մինչ այդ նա իր որդու հետ անչափահաս զբոսնելիս, ասում է, գիտես, ոնց որ թե հայրիկը լուրջ հայտնագործություն է արել, բայց ինչպիսին ես էլ նույնիսկ չեմ հասկանում մինչև վերջ։ Եվ պետք է նշել, որ հետագայում, երբ Պլանկը արդեն տարիներ անց աշխարհահռչակ ամենահայտնի գիտնականներից մեկն էր աշխարհի, նա անընդհատ նշում էր մի հանգամանք, որ ես տենց էլ չհասկացա ինչ եղավ, ես շատ մասնավոր խնդիր էի լուծում, սակայն այդ շատ մասնավոր խնդիրը լուծելիս ես ստացա չափազանց կարևոր մի արդյունք, որը ունեցավ համընդհանուր նշանակություն, եւ դա իրոք այդպես էր։ Պանդորայի արկղը բացեց Պլանկը, ինչ որ առումով օգտագործելով Նյուտոնի գաղափարները։ Լուսա էֆեկտի բացատրությունը Պլանկի գաղափարների հիման վրա անդրադարձավ 1905 թվականին Ալբերտ Էյնշտայնը։ Նա ենթադրեց, որ ոչ միայն ճառագայթումը, այլ նաև կլանումը կարող է տեղի ունենալ մասնիկների միջոցով։ Այդ լույսի մասնիկները քիմիկոս լույսը անվանեց ֆոտոններ։ Եվ Ալբերտ Էյնշտայնը փայլուն տեսություն կառուցեց, ընդ որում շատ կարևոր էր այն հանգամանքը, որ բանաձևը այդ լույսի էֆեկտի տեսության այնպիսի պարզ եւ թափանցիկ էր, որ դպրոցական երեխան կարող էր հասկանալ միանգամից, սակայն մտքի թռիչքը հսկայական էր։ Էյնշտայնը առաջարկում էր դիտարկել լույսի կլանում ինչպես առանձին մասնիկների կլանում, որոնք ընդհատ կերպով ընկնում են մակերեսի վրա այդ մետաղի, եւ էլեկտրոնները պարզապես կլանելով ամբողջությամբ, կամ եթե ի վիճակի չի անդրադարձնելով, երկու տարբերակ այնտեղ կար, արտանետվում են այդ մետաղի մակերեսից։ Էյնշտայնը պարզապես կապում էր ընկնող լույսի քվանտը, այդ հայտնի H-ն կամ H-ոմեգան, երկու կարևորագույն գործոնների հետ։ Առաջինը դա ելքի աշխատանքն էր, այն աշխատանքը, որը որ դուք պետք է կատարեք մարմինը, տվյալ դեպքում խոսքը էլեկտրոնի մասին է գնում, ներսից տանելով դեպի մակերես, ելքի աշխատանքը այսպես կոչված, եւ այնուհետև նրան, եթե հերիքում է էներգիա, հաղորդել որոշակի կինետիկ էներգիա, ինչի արդյունքում նա կարող է ստեղծել հոսանք, այն ինչը որ ֆիքսում էր էքսպերիմենտների միջոցով, ֆոտոհոսանքը այսպես կոչված։ Ի սկզբանե այդ տեսությունը չէր ընկալվել, եւ նույնիսկ կա շատ մի հետաքրքիր հանգամանք, որ երբ Էյնշտայնին պրուսական գիտությունների ակադեմիային առաջադրում, գիտնականներից մեկը շատ հետաքրքիր բնութագիր էր տվել Էյնշտայնին, ասել էր, պետք է նշեմ, որ դոկտոր Էյնշտայնը որոշ դեպքերում նաև առաջ է քաշում ոչ ճիշտ տեսություններ եւ գաղափարներ, ինչի փայլուն օրինակն է հանդիսանում իր կողմից առաջադրած լուսա էֆեկտի տեսությունը, սակայն նա միարժեքորեն չափազանց տաղանդավոր եւ խոստումնալից գիտնական է, ում ներկայությունը պրուսական ակադեմիայում մեծ պատիվ կբերի այդ ակադեմիային։ Նշեմ, որ 21 թվականին 1900 Էյնշտայնը արժանացավ Նոբելյան մրցանակի հենց լուսա էֆեկտի տեսության համար։ Ավարտելով այս դասախոսությունը, ես կուզենամ նշել եւս մի շատ կարեւոր հանգամանք։ Երբ մենք խոսում ենք օպտիկայի մասին, հիմնականում խոսքը գնում էր այն գիտնականների մասին, ովքեր որ ձևավորեցին եվրոպական քաղաքակրթությունը։ Սակայն պետք է նշեմ, որ իրականում օպտիկայի հիմքը արաբական քաղաքակրթությունն է դրել։ Եվ պետք է նշեմ, որ դեռ 1201 թվականին արաբ գիտնական Իբն Ալ-Խասամի կողմից մի գիրք է լույս տեսնում, որը անվանվում է հետևյալ կերպ՝ Գիրք օպտիկայի մասին։ Եվ հենց այդ գրքում առաջի անգամ առաջ է քաշվում լույսի մասնիկային տեսությունը, այսպես կոչված կորպուսկուլար տեսությունը լույսի։ Ես հատուկ ուզում եմ նշեմ, որ դա 400 տարի ավելի շուտ էր արվել, քան նույն գաղափարը իր հայտնի օպտիկա աշխատության մեջ առաջարկեց Իսահակ Նյուտոնը։
Այսինքն արաբները դեռ շատ ավելի վաղ ժամանակաշրջանում եկել էին այն գաղափարի, որ լույսը կարող է լուսավոր մասնիկների հոսք իրենից ձևավորի։ Ժամանակները անցան և փորձը ցույց տվեց, որ լույսի հիմնարար տեսությունը կարելի է ստեղծել միայն և միայն քվանտային մեխանիկայի հիմնական սկզբունքները հաշվի առնելով և քայլ կատարելով դեպի քվանտային էլեկտրոդինամիկա։ Այդ տեսությունը առավել ծավալուն կերպով և հիմնարար բացատրում լույսային երևույթները։ Եվ պետք է նշել, որ նույն Ալբերտ Էյնշտայնը իր վերջի տարիներին մի շատ հետաքրքիր գրառում արեց։ Ես այդպես էլ չդադարեցի հիանալ և մտածել այն բանի մասին, թե ինչ է իրենից ներկայացնում լույսը։ Դա իրոք ամենաառեղծվածային ֆիզիկական օբյեկտներից մեկն է, որը դեռ հիմա բազմակողմանիարին ուսումնասիրվում է, և լույսը դարավ այն հիմնական աղբյուրը, որի շնորհիվ մարդիկ կարողացան քայլ կատարել դասական աշխարհից դեպի քվանտային։